ամբողջ աշխարհում արտադրություն ենք սկսում, որ առաջինն ենք լինելու։ Արեք ցույց տամ ձեզի образецները, օրինակ, հեսա պանտերնի образец, красный образец, ուրեմն սրանք էքստրակտներն են, որոնք որ դեռ ոչ մեկ չի արտադրել, դեռ ոչ մեկ սրա լաբորատոր ու մնացած սերտիֆիկացիոնները չի կարողացել ստանալ, բայց մեր մոտ գործընթացը հաջող է գնում ու արդեն սերտիֆիկացման պրոցեսին ենք անցել ու ստացվում է։ Բայց ասեմ ձեզի, որ սրանք վաճառվելու են միայն նրանց, ովքեր որ մինչ այս արդեն ծանոթ են կարմիր մուխամորի հետ եւ պանտերնի մուխամորի հետ, այսինքն ովքեր արդեն օգտագործել են մուխամոր։ Իսկ ովքեր որ չեն օգտագործել մուխամոր ու ծանոթ չեն, իրանց սրանք չի վաճառվելու, որովհետեւ իրանք շատ փոքր խմբաքանակներով են արտադրվելու ու հիմնականում Ամերիկայի համար արտադրվելու, այստեղ շատ փոքր քանակով են վաճառելու, պրոստը զուտ նրանց համար, ովքեր որ ծանոթ են։